Եթե որևէ մեկը փորձի մեր գործունեությունը ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահերին հակասող, այդ մեկին շատ լուրջ հիասթափություն է սպասվում, շատ լուրջ։ Եվ ես ձեզ կոչ եմ անում դադարեցնել դեզինֆորմացիայի տարածումը, եւ ես ձեզ ուզում եմ ահատուկ ասել, որ իմ ունեցած տեղեկատվությամբ հանրապետական որոշակի շրջանակներ ինձ վերագրում են Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ կապված հայտարարություններ եւ հատուկ մոդուլներով, հատուկ ալգորիթմերով սուտ հայտարարություններ, հատուկ ալգորիթմերով այդ հայտարարությունները տարածում են Լեռնային Ղարաբաղի բնակիչ հանդիսացող օկտատերերի շրջանում։ Եվ սա արվում է ներազգային զարթոնքը կասեցնելու եւ թշնամանք հարուցելու համար։ Ուրեմն 2016 թվականի ես ինքս քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ջոկատ եմ հավաքել եւ մեկնել եմ առաջնագից իրականացնելու մարտական հերթապահություն։ Քնել եմ վրաններում, փորել եմ խրամատներ եւ ավտոմատով պաշտպանել եմ իմ հայրենիքի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ եթե որևէ մեկը կփորձի իմ գործունեությունը այլ լույսի ներքո ներկայացնել, ինքը կներկայանա բոլորովին այլ լույսի ներքո։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Արման Սաղաթելյան։ Շատ բարի, շնորհակալ եմ, պարոն Փաշինյան, կարծում եմ մենք դեռ ժամանակ կունենանք հետո երևի իրար հետ մասնագիտական, փորձագիտական քննարկում ունենալ այս օրերին շրջանառվող դեզինֆորմացիայի, քարոշչության, հակաքարոշչության եւ այլ մանիպուլատիվ տեխնոլոգիաների կիրառման եւ կողմերի կողմից կիրառման մասին։ Բարի, իմ հարցը որևէ բյենթատեքս չուներ, այսինքն դրան էլ հենց ուղղված էր, որպեսզի հասկանալի լինի։ Այնուամենայնիվ ինձ հասկանալի չեղավ հետևյալը այդ պարագայում, ինչպիսին եք դուք տեսնում փողզիջում ասածը այս կոնտեքստում եւ ինչ եք դուք հասկանում դրա տակ, եթե մտադիր եք ներկայացնել երկիրը բանակցային process-ում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Ես պան Ուրիխանյանի հարցին ի պատասխան արդեն ասացի, եւ ես ուզում եմ ընդգծել, որ Ելքդաշինքի նախընտրական ծրագրում շատ հստակ ամրագրված է, որ փողզիջման մասին խոսելը ընդհանրապես այն մթնոլորտում, երբ որ Ադրբեջանը սպառնում է վերացնել հայկական պետականությունը, այդ մթնոլորտում փողզիջման մասին խոսելը մի փոքր տարօրինակ է։ Այս պայմաններում մենք կարող ենք խոսել միայն սեփական պետության եւ երկրի պաշտպանունակությունը բարձրացնելու մասին։ Իսկ փողզիջման որևէ տարբերակ քննարկելի է միայն այն պարագայում, եթե Ադրբեջանը շատ հստակ ուղերձղի, որ պատրաստ է ճանաչել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ուրիշ որևէ տարբերակ չկա։ Ոչ թե նրա համար, որ ինչ-որ մեկի քմաճույքն է, այլ որովհետև սա է պարզ իրողությունը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումից Ադրբեջանի հրաժարումը որևէ տեղ չի թողում խոսելու որևէ փողզիջման մասին։ Սա է իմ դիրքորոշումը։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ։ 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը, երբ որ ծանոթացա, առաջին տպավորությունս հետևյալն էր, որ կառավարությունը առաջ է քաշում հաջորդ տարվա համար հակասոցիալական բնույթի պետական բյուջե բարի զբունի իմաստով եւ ձեռնամուխ եղանք նաեւ որոշակի առաջարկություններ ներկայացնելու, որը հնարավորություն կտար ինչ-որ չափով իրավիճակից ելնելով եւ իրատեսական հիմքերով ինչ-որ չափով փոխել
այդ բնույթը եւ մոտեցնել նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներին, այն է որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա ոչ միայն շուկայական տնտեսական կարգ, այլ նաեւ սոցիալական տնտեսական կարգ։ Բայց ինչպես լսեցինք հիմնականում նաեւ հիմնական զեկուցողից եւ նաեւ ամփոփաթերթը, երբ որ կարդում ես առաջարկությունները, ինչի համար են սոցիալական բնույթի առաջարկները, այսպես անխիղճ ձևով պատկերավոր ասած մերժվել, եւ 10 իմ առաջարկներից որևէ մեկը չի ընդունվել, հիմնականը հետեւյալն է, որ տնտեսությունը, երբ որ լավ լինի, տնտեսությունը կզարգանա, հիմքեր կստեղծվի, դե որ տնտեսությունը լավ լինի, եկամուտներն էլ կավելանան, հետեւաբար նաեւ սոցիալական բնույթի ծախսերը կավելանան։ Նախ արձանագրենք, որ այդպես չի ձևակերպած այն կառավարության ծրագրում, որը որ այսօր իշխանությունը եւ բյուջեա բերել։ Այդ ծրագրում հստակ սկզբունք է ձևակերպած, որ պետք է առաջանցիկ ավելանան նաեւ սոցիալական խնդիրներին ուղղող ծախսերը եւ պետք է լուծվեն այդ խնդիրները, բայց ինչ ենք արձանագրում 2020 թվականին աղքատությունը աճել է, միջին մակարդակը եւ շատ որ ավելի մտահոգիչ է չափավոր աղքատությունը, այսինքն նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից ցածր եկամուտ ունեցող ընտանիքների թիվը մոտեցել է 50%-ի։ Այսինքն մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության մասին, 2021 թվականի մասին, մենք ինչ-որ տեսություններ կամ ինչ-որ կանոններ եւ այլն բերելուց առաջ պետք է նախ նայենք, թե ինչ վիճակում ենք հայտնվել։ Հələ թե ինչու ենք հայտնվել, թողենք մի կողմ։ Ինչ վիճակում ենք հայտնվել։ Մենք հայտնվել ենք մի վիճակում, երբ առաջանցիկ աճում է մեր երկրի պետական պարտքը, առաջանցիկ, այսինքն ամենաբարձր տեմպով, երկնիշ տեմպերով աճում է ոչ թե ներդրումները, ոչ թե համախառն ներքին արդյունքը, ոչ թե տնտեսությունը, այլ պետական պարտքը, եւ առաջանցիկ աճում են գները։ Գները աճում են, ինչքան էլ դուք էլ ասեք, մենք էլ ենք մտահոգ եւ այլն եւ այլն, ես ասեմ, մյուսը ասի, նախարարը ինչքան էլ տարբեր հիմնավորումներ բերի բարդ կամ պարզ, դրանից բան չի փոխվում։ Դրանից չի փոխվում, որ ասենք օրինակ համարյա 20%-ին մոտ ցնդամթերքի գները միայն այս տարի աճել են։ Բան չի փոխվում, նաև նախորդ տարի են աճել։ Նաև փաստն այն, որ թոշակն ու նպաստը չեն ավելացել այս ընթացքում, նվազագույն աշխատավարձը չի ավելացել, բայց նույն պաշտոնական վիճակագրությամբ օրինակ, հա, առաջանցիկ ավելանումը նաև նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը։ Այսինքն 70,000 500 դրամից ավել այս տարվա կեսին է կազմել եւ այդ ցուցանիշը բարձրանում է։ Այսինքն մի մարդը մի ամսում, որպիսի սովից չմահանա, ոչ թե լավ ապրի, իրան պետք է 70,550 դրամ։ Հիմա ինչքան է նպաստը, որ մենք ենք վճարում քաղաքացիներին։ Երկու անգամ պակաս։ Նվազագույն աշխատավարձը